Երկու հերթափոխով իրականացրել են 309 սանմաքրման աշխատակիցներ, որը կազմում է գրանցված աշխատակիցների 93%-ը։ Մնացած 7% աշխատակիցները գտնվում են ժամանակավոր անաշխատունակության և արձակուրդի մեջ։ Փողոցների մաքրությունը իրականացվել է Բելառուս տեսակի 6, Կաթ տեսակի 2 տրակտորներով և 8 ինքնաթափ մեքենաներով։ Կերշեր փոշեկուլ մեքենաներով մաքրվել է 782 կիլոմետր, իսկ ԿԱՄԱԶ փոշեկուլ մեքենաներով 582 կիլոմետր տարածք։ Փետրվարի 27-ից 28-ը մայրաքաղաքում տեղացել է ձյուն, բարձրադիր վարչական շրջաններում իրականացվել են ձնամաքրման աշխատանքներ։ Նախօրոք բազմաֆունկցիոնալ 15 ջրցանները կրկին վերապրոֆիլավորվել են աղցան մեքենաների և իրականացրել են փողոցների մաքրման աշխատանքներ։ Նշեմ, որ Վիոլա ջուր ընկերության կողմից Արաբկիր, Շենգավիթ, Կենտրոն և Էրեբունի վարչական շրջաններում գտնվող 188 դիահորերից դուրս բերված աղբը հեռացվել է համայնքային հիմնարկի աշխատակիցների կողմից և տարածքը բերվել է պատշաճ տեսքի։ Այսքանը։ Բայց ձնամաքրման ժամանակ այլևս ավազ չենք օգտագործել, չէ՞, պարոն։ Չէ, այս վերջի ձյան ժամանակ չենք օգտագործել, միայն աղ ենք օգտագործել ըստ անհրաժեշտության։ Մենք մի փողոցում խնդիր ունեինք, մեկ-երկու փողոցում, այնուամենայնիվ սառցակալել էր, այդպես է։ Որոշակի սառցակալում եղել է Գայի պողոտայում, Դավթաշեն կամուրջի վրա տեսանյութը իրականությանը մի քիչ չէր համապատասխանում, ընդհանուր Գայի պողոտայում է միայն խնդիր եղել, որպես այդպիսին։ Բայց աղով մշակվել էր Գայի։ Աղով մշակվել էր, այո։ Ուղղակի ինչ էր, ծավալներ, ինչն էր, էլի ժամային էր։ Ժամային է մի քիչ եղել ավելի շատ, որովհետև առավոտյան դեմ ավտոների շարժի ժամանակ արդեն սկսեց սառցակալումը, զուտ այդ ժամանակ տեխնիկան իհարկե աշխատանքը կատարեց աղցանման, բայց ընդհանուր նույն մի կես ժամ է տևել, այսպես ասեմ, այդ պրոցեսը, պարոն քաղաքապետ։ Շատ լավ, պարոն Կատվալյան։ Հիմա մաքրման աշխատանքները ավազից ավարտեցինք մենք, թե էլի ունենք անելու։ Հիմնական փողոցներում ավարտվել են, մեկ-երկու փողոց է մնացել ընդամենը, որ ծանր այդ ավազը մնացել է, մնացածը ավարտվել է։ Իսկ մեր եղանակային տեսության կանխատեսումն ի՞նչ է, էլի ունենալու ենք ձյուն։ Ձյան տեղումներ էս պահին տենց հիմնական չկա ձյան տեղումներ տված, Հենց որ ամսի 7-ին ունենք էլի։ Այնքան արագ է փոխվում այդ հիդրոմետի տված տեղեկությունները, որ անկեղծ ասած, տենց ուղիղ բան չենք կարող ասել։ Շատ լավ, եկեք այս շաբաթն ու այս շաբաթ չէ, երկու օրը արդեն ավարտեք ավազի հետ կապված հարցը և կարծում եմ այս մի քանի օրը նաև եղանակը մեզ թույլ է տալու նաև ասֆալտապատման աշխատանքներն իրականացնել, այդպես է։ Պարոն քաղաքապետ, մենք այս գիշեր սկսել ենք նորից աշխատանքները, կտրման աշխատանքներ ենք իրականացրել, ասֆալտբետոնյա ծածկի տեղադրման աշխատանքներ կփորձենք ցերեկվա ժամերին կատարել, որտեղ որ երթևեկությանը շատ չենք խանգարելու։ Որովհետև գիշերը մինուս է։ Գիշերը մինուս է, չենք կարող անել, բայց այս գիշեր սկսել ենք կտրման աշխատանքները, որպեսզի հետ չընկնենք։